Մեկնարկում են զորահավաքները օգոստոսի 1-ից մինչև հոկտեմբերի 30-ը պահեստազորայինների հերթական վարժական հավաքները կանցկացվեն, որոշումն ընդունվեց այսօր կառավարության նիստի ընթացքում, հավաքներին կընդգրկվեն պահեստազորի առաջին խմբի առաջին եւ երկրորդ կարգերում հաշվառված շարքային, ենթասպայական եւ սպայական կազմերի պահեստազորայինները. Նախատեսված է, որ վարժանքներին կներգրավեն մինչև 1444 քաղաքացիներ, այս բոլոր 4 թվերը արդեն կարծում եմ ճակատագրական են Հայաստանի համար դարձել, որոնցից 1249-ը շարքային և կրտսեր ենթասպայական կազմերի, 65-ը ավակ ենթասպայական կազմի, 130-ը սպայական կազմի պահեստազորայիններ, համազորային, մոտարաձգային, կապի, հետախուզական, ինժեներական, հրթիռահարետանային մասնագիտություններով. Հայտարարված է, որ հավաքները կազմակերպվում են պահեստազորայինների ռազմական ունակությունների կատարելագործման, մասնագիտական վերապատրաստման և պատրաստման, բարձրագույն կրթություն ունեցող ենթասպայական կազմի պահեստազորի սպաների պատրաստման, կնքված պայմանագրի համաձայն մարտական հերթապահության ներգրավման նպատակով. Սա այս տարվա ընթացքում արդեն 3-րդ վարժական հավաքն է, նման հավաքներ կազմակերպվել են նաև ապրիլի 1-ից հունիսի 30-ը և ապրիլի 15-ից հունիսի 15-ն ընկած ժամանակահատվածներում։ Այս լուրն իհարկե ահագին դժգոհությունների տեղիք է բացում։ Նրանց, որոնց ներգրավում են այս հավաքներին, նախորդում են, որ 3 ամիս կտրվածքը չափազանց մեծ է։ Որևէ մի մասնագետ չի կարող իր աշխատանքային սեղանը լքել 90 օրով։ Սակայն պետությունը եւս չի կարող անտեսել իր մոբիլիզացիոն ռեսուրսի մարտունակության բարելավման խնդիրը։ Ինչպես լուծել այս անլուծելի խնդիրը առաջին հայացքից։ Հավաքները անչափ կարևոր են ու մենք բոլորս ենք պարտավոր դրանց մասնակցել։ Սակայն բազմաթիվ մասնագետներ, որոնք կանչվում են հավաքների արդեն կայացած անհատներ են, որոնք զբաղված են ինչպես բարձր տեխնոլոգիական, այնպես էլ սպասարկման ու առևտրային ոլորտներում, որոնք պետության համար ապահովում են ահագին լուրջ եկամուտ։ Այս քաղաքացիները բացասական են տրամադրվում հավաքների ու առհասարակ բանակի նկատմամբ, փորձում են խուսափել վարժանքներից։ Նրանց հասկանալ ևս հնարավոր է։ Լուծումը խոշոր հաշվով ակնհայտ է։ Եթե երամսյա հավաքները չեն լուծում սահմանային անվտանգության ապահովման խնդիրը, այն է, հավաքին մասնակիցը չի գնում զենքը ձեռքին հերթափոխելու ժամկետայիններին խրամատում սահմանի վրա, այլ ժամանակի մեծ մասն անցկացնում զորանոցներում, ապա կարիք կա հավաքների ժամկետը պարզապես կրճատել, ճիշտ նույն մոդելով, ինչպես Ֆինլանդիայում կամ Շվեդիայում։ Մի բան է քաղաքացիական կյանքն ու գործերը լքել 90 օրով, մեկ այլ բան 2 շաբաթով կամ 10 օրով։ Եթե հավաքի նպատակն է բարձրացնել մոբիլիզացիոն ռեսուրսի մարտունակությունը, ապա ակտիվ վարժանքների, պարապմունքների ու դասընթացների միջոցով արդեն 1 շաբաթից հնարավոր է դառնում անգամ զենքից ու բանակից հեռու մարդուն տալ զինվորի տեսք ու նվազագույն գիտելիք։ Եթե մեր խնդիրը զորանոցներն ու խրամատները լցնելը չէ զուտ հավաքներ կազմակերպելու համար, գուցե հաշվի նստենք նաև հավաքներին կանչվածների խնդիրների հետ։ Բացի դա, հայտարարված է, թե երամսյա հավաքների ժամանակ զինված ուժեր կանչվածների աշխատավարձերը, եթե չեմ սխալվում, վճարվում են ամբողջ չափով։ Սակայն չպիտի մոռանանք, որ ոչ բոլոր գործատուներն են պարտաճանաչ գնացում իրենց աշխատողներին ամբողջ չափով, սահմանափակվելով նվազագույն աշխատավարձի գրանցմամբ։ Հետևապես, պայմանականորեն սևով 200 000 դրամ աշխատավարձ ստացող քաղաքացին իրականում 3 ամիս վճարվում է մինիմալ գրանցված աշխատավարձի չափով, այն է 68 000 դրամ, եթե կրկին չեմ սխալվում։ Էլ չեմ խոսում ինքնազբաղվածների, այն է տաքսիստների, բանվորների, այլ հիմնական աշխատանք չունեցողների մասին, որոնք օրվահացը վաստակում են այս պահին գտնված աշխատանքով։ Հավաքի կանչված քաղաքացին այդ դեպքում արդեն ունակ չի լինում վճարել իր կոմունալները, սպասարկել ընտանիքի այլ կարիքներ եւ այլն։ Եթե պետությունը ջանք ներդնի, ստիպելով գործատուներին գրանցել աշխատավարձերի իրական չափը, ապա երամսյա հավաքների ժամկետն էլ մի փոքր կրճատի, հասցնելով գոնե թե 1 ամսվա, ապա վստահաբար կլինի կոնսենսուս եւ հավաքի կանչված որևէ անձ չի դժգոհի, թե ինքը մնալու է առանց մի կոպեկ գումարի։ Այո, նման քանակությամբ ու ծավալով հավաքների կազմակերպումը կարծես Հայաստանի Հանրապետության համար ինչ-որ նոր պրակտիկա լինի, սակայն հնարավոր է կարճ մշտադիտարկումներից հետո վերլուծել բացերն ու դրանց տալ օրենսդրական լուծումներ։ Մեզնից յուրաքանչյուրն է պարտավոր պետության կանչով մեկնել վարժվելու, սակայն պետությունն էլ իր հերթին պարտավոր է ապահովել բավարար պայմաններ քաղաքացու մոտ դժգոհություններ չառաջացնելու համար։
Սրան զուգահեռ կարիքա կատարելագործել այդ հավաքների ընթացքում ստացվող գիտելիքների արդիականացումն ու ծավալը, զատվել 5 լիշեներից ու մոբ ռեսուրսի հետ աշխատել նորագույն կրթական մեթոդաբանությամբ, այո, վարժանքները դարձնելով հետաքրքիր և մոտիվացնող։ Մոբ հավաքից վերադարձած քաղաքացին չպիտի լինի չարացած պետության վրա, այլ ոգևորված։ Հավաքների մասնակիցները պետք է վարակեն իրենց ոգով մյուս խումբ պոտենցիալ մասնակիցներին հավաքների։ Հավաքները պետք է դառնան պատվի հարց, եթե չես մասնակցում հավաքներին, ուրեմն անունակ ես։ Մեր տունը մեզանից բացի որևէ մեկը չի պաշտպանելու տղերք, երբ գողը հարցակում է բնակարանիդ վրա, մենք միանգամայն չենք նստում ու սպասում, թե ով է գալու փրկի մեր հավաքներին վտանգից։ Մենք գործում ենք, նախաձեռնում ու պայքարում։ Այս հավաքները ևս մեր տան պաշտպանության մասին են։ Այսօր ես, վաղը դու, պարբերաբար պարտավոր ենք զգալ ԱԿ 74-ի ծանրությունը մեր ձեռքում, գրկել հողը պաշտպանվելու համար, քնել բաց երկնքի տակ ու դժվարություններ քաշել մարտի դաշտում չընկրկելու ու պետականությունը անառիկ պահելու համար։ Ինչպես են Հայաստանում կազմակերպվում հավաքները, ինչ մեթոդաբանությամբ են վարժում քաղաքացիները, քննարկելու են պահեստազորի գնդապետ Ասրուն Հովանիսյանի հետ, վարկյան նրանց, մնացեք մեր եթերում։ Հայաստանի գնդապետ Արծրուն Հովանիսյանը մեր տաղավորում է։ Պարոն Հովանիսյան, շնորհակալ եմ շատ, որ եկաք։ Այսօր կառավարությունը հայտարարեց, որ ԵՌՄՑ հավաքներն են մեկնարկում։ Սա շատ լավ է, որ հավաքները կան, լավ է, որ դրանք գործարկվում են, սակայն բազմաթիվ խնդիրներ են առաջանում, թե ինչու են դրանք ԵՌՄՑ, որովհետև բազմաթիվ մասնագետներ, որոնք իրականում բիզնես ոլորտում են ներգրաված, IT ոլորտում են ներգրաված, արվեստում, մշակույթում էական նշանակություն չունի, հարկեր են վճարում, պետության օգուտ են տալիս, 3 ամսով կտրվում են իրենց աշխատանքից, այո, պետությունը ասում է, մենք ձեր գումարը ձեզ կվճարենք կամ ձեր գործատուն կվճարի այդ գումարը, բայց նաև հասկանում ենք, որ լիքը գումար վճարվում է սևով, և իրականում այդ մարդիկ չեն կարողանում են գումարը հետ գցել իրենց կարիքները հոգալ այդ ԵՌՄՑ հավաքների ժամանակ։ Ինչու 3 ամիս, որտեղից էս 3 ամիսը սկսվել, ինչու մենք չենք կարողանում փոփոխել այդ ժամկետները։ Դավիթ ջան, սկսենք նրանից։ Իվերջո մենք մի օր պիտի բոլորս հայելու դեմ կանգնենք կամ մեր խեղճի հայելու դեմ եւ մի հատ պարզ հարց տանք մեզ։ Մենք ուզում ենք պետություն ունենանք, թե մեզ հայրենիքը ձեռա տալիս ու անվտանգությունը եւ բոլոր պրոբլեմները outsource կանենք ուրիշի վրա։ Չէ, եթե ուզում ենք պետություն ունենանք, պետք է ուրեմն համակերպվենք։ Եթե զուտ ռազմական տեսանկյունից եք նայում, առնվազն իմ կարծիքն է սա, երկարաժամկետ պահեստազորային, պահեստազորում երկարաժամկետ պարապուրտի մատնված մարդուն, այսինքն մարդ, ով երկար ժամանակ զենք չի վերցրել իր ձեռքը զորացրվելուց հետո, եթե իմ կարծիքն է քարստում, ապա գոնե առաջի լուրջ հավաքը պետք է լինի 3-ից 6 ամիս։ 3-ից 6։ Այ երբ որ մարդուն հաջորդ տարի կկանչես, երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ կկանչես, միգուցե եւ մի ամիսը բավարար է։ Բայց եկեք այսպես ասենք, հա, մեր զինված ուժերի ընդհանուր անվտանգային պայմանական ասած համապարփակ համակարգի մեջ, որը որ ազգագետները շատ լավ հասկանում են, խոսքը այստեղ մենակ հայ զինված ուժը մշտական այդ տվյալ պայից առաջան մեջ գտնվողին չի առնչվում, դա նաեւ պահեստազորն է։ Այս ամբողջ համակարգի մեջ թույլողակներ շատ կան, իսկ ամենաթույլողակը պահեստազորն է։ Ամենաթույլողակը, այսինքն մենք ուզում ենք մի օր ուշքի բերել այդ պահեստազորը, թե ոչ։ Խնդիրներ կան, ես գիտեմ, դուք ճիշտ եք։ Մարդկանց համար պրոբլեմ է գործից երկար ժամանակ կտրվել։ Ավելին ասեմ, այդ աշխատանքի կազմակերպման մեջ մենք լիքը թերություն ունենք, բանակը լիքը տեղերում, այսպես թերանում է, զինկոմիսարիատների աշխատանքը միգուցե իդեալական չի, զորամասի ընդունման այդ աշխատանքը միգուցե իդեալական չի, հա, լիքը բան իդեալական չի, ինչ անենք, երկար ժամանակ չեն կարել, չեն կարել, ժողովուրդի անկեղծորեն ասում են, չէ, մենք երկար ժամանակ պայստազորը թղթի վրա ենք, չէ՞ արել, մաքսիմումին չենք անում, կանչում ասում ենք, լավ, Հայաստանում ես, հա, պլյուսը դտացի գնաթուն, լավագույն դեպքում, եթե լավելի վատ լուծում դրել կային, չէ, պետությունը, հա, պետությունը թող գտնի բոլոր մեխանիզմները, ձևերը, թող լրա վճար տա, չգիտեմ ինչ թող տա, ես անվտանգության մասնագետ, ստատեսյոն մասնագետ չեմ անկեղծ ասած, ու ես անվտանգության մասնագետ շատ լավ այսօր հատկապես խորապես ուսումնասիրում եմ, այսպես ասենք, հա, փոքր պետությունների կամ համապարփակ անվտանգային ճարտարապետություն, ասեք, մոդելները շատ են, շատ տարբեր լուծումներ կան, անունները չեմ ուզում անունների մեջ խճճվենք, ասենք այն պետությունները, որոնք ստիպված են ունենալ մշտապես իրենց քաշուկը շերտին համար մեծ բանակ, պետությունները, որոնք ստիպված են ունենալ մշտապես ժամկետային ծառայություն, եւ պետությունները, որոնք որ ում պայեստազորը պիտի միշտ այսպես
կիսածառայության ապրես։ Այս մոդելը գիտենք, արդեն նույնիսկ եթե ամենաալարկոտին էլ հարցնես, կասի Շվեյցարիա, Ֆինլանդիա, չէ, այսպես մի քանի լատվիական պրիբալտիկական պետություններ, Լեհաստան, Իսրայել, Սինգապուր, Իսրայել, բոլորը անգիր գիտեն էսի, բայց իրականում տակը ինչ կա, որ մոդելի դեպքում ինչ է եւ այլ եւ այլ եւ այլ, շատ քչեր են դիրապետում, չէ, երեք ամիսը շատ մեծ ժամանակ չի, մինչև մենք այս մարդկանց ադապտացնենք ժամանակակից այսպես ծառայության պայմաններին, եթե մանավանդ իրանք պետք է մարտական հերթապահություն իրականացնեն, մինչև այս ամենը իրականացնեն, կարող է պարզվի 3 ամիսնելա քիչ տավիճան, ելեմ կրկնում, երկար ժամանակ պարապուրտի մատնված մարտիկ են այս առումով իրենք, այսինքն թուղթը, քարտը գրած դրված է եղել զինկոմիսարիատում, բայց զենքը ձեռք վերցրել վերջին անգամ 10 տարի առաջ, այս մարդկանց 3-ից 6 ամիս պետք է առաջ անգամ կանչել, ելեմ կրկնում, թող պետությունը բոլոր են գործիքակազմերը մշակի, ինչով այս մարդը չի տուժվի, հլը մի բանը կշահի, եթե պետությունը անի այնպես, որ այս մարդը մի հատ է շահի, այսինքն բանակից էլ ինչ-որ մի բան ստանա, իր նախին գործատուության մի բան, այսինքն գրավչության խնդիր է, չէ, ընդունում եք, չէ, էսի, և իրազեկվածության, և գրավչության, և պատվի, վերջո։ Լիքը ուրիշ հարցեր, լիքը, լիքը, այո, համաձայն եմ։ Տեսեք, որ խոսում ենք Շվեյցարիայի մասին, ի բոլորս հասկանում ենք, Շվեյցարիայում ամեն ինչ սկսվում է նույն տնտեսությունից։ Երբ որ նայում ես մի շնչին բաժին հասնող հնան Եվրոպայում գրեթե համար մեկն է, պարզ է, չէ՞ որ ասենք ինքստինքեն հարցերը փակվում են։ Բայց չէ՞ որ դա դարերի ընթացքում մշակույթ է ձևավորվել կամաց կամաց, հարց էի տալիս Շվեյցարիայում, որ այցելում էինք նաև այդ մասով ուսումնասիրություն էին կատարում վերջերս, հարց եմ տալիս, ասում եմ, օրինակ, ինչու եք տենց վազելով գնում, մանավանդ իրանց մոտ կարծեմ հենց առաջի ծառայությունը էլ 3 ամիս է, առաջի ծառայությունը հենց 3 ամիս է, հետո արդեն 1-1 ամիս, դե ասում եք, գիտես ինչ կա, ասում եք, նախ, այո, այնտեղ պահպանվում է ամեն ինչ, այստեղ լրացուցիչ տանում եմ ամեն ինչ, հետո ասում եք, մի տեսակ քեզ ցանկացած մակարդակի պետական պաշտոնի հետ հավասար զգալու զգացում ես ու։ Դե որտեղ վարչապետն էլ իրենց հետ հավասար գնում է այդ պարապունքտերի նախարարն է, դու կարող ես նախարարի տեսնել։ Այսինքն հասկանում եք, չէ, ինչ իմաստն է խոսքը, հետո ասում է բանը, մի տեսակ այնքան մեր կյանք էսպես զուտ գործիտուն էս լարված իրավիճակն է, մենք առաջին անգամ այդ տեղում մենք զգում ենք մի քիչ ազարտի դինամիկայի մեջ, մի քիչ էքստրիմի մեջ եւ այլն։ Մի խոսքով, պետք է պետությունը ժամանակի ընթացքում դա դարձնի գերավիճ, հերապուրիչ, շահավետ, հա, այդ առումով պետությունը կամաց-կամաց իր պարտականությունները կանի։ Պատերազմից նոր մենք սկսել ենք ինտենսիվ պայստազորով զբաղվել, ինտենսիվ։ Իմ հիշողության մեջ մեկ մի անգամ 15 թվին է եղել, մի անգամ կարծեմ 18-ին, մի անգամ 19 թվին, վերջ, պայստազորի կանչ, ընդ որում տարեկան մի 500-ից 1000 հոգի մարդվում ասել։ Կազմակերպչական արծրը չեն քննարկում, ինչ այդ չի եղել ընդհանրապես, հիմա սկսվել են նոր, բերեք նորից եմ ասում, մեզ նեղություն տանք մի քիչ ու հիշենք, որ պետության ստեղծելը հեշտ գործ չի, պիտի գնանք այս զորողություններին։ Հիմա գանք ամենաառանցքային բաներից մեկին, պարոն Օրոսյան, այո, ցավալիորեն զբաղվածության հարց է առաջանում, ցավալիորեն այդ 3 ամիսների ընթացքում նրանք, որոնք մասնակցում են այդ հավաքներին, ասում են, մենք գնացել ենք պարապելու, բայց մենք պարապուրքի մատնված ենք եղել տևական ժամանակ, այսինքն երբ մարդուն կանչում են, դու պիտի զենքը տաս, կրակել սովորեցնես, ինչ-որ տակտիկական վարժանքներ անես, ինչ-որ բաներ, որ այդ մարդը մոտիվացված հետ կդառնա, ամենապարզ բանն եմ ասում, իրեն ավելի տղամարդ զգացած հետ կդառնա այդ համազգեստը հակնելուց հետո, այդ 3 ամսվա ընթացքում մենք ինչ ենք անում այդ մոբ ռեսուրսի հետ, առավոտյան արտնացնում ենք, շարային քայլել ենք սովորեցնում, զենք մաքրել ենք սովորեցնում, թե արդեն հանում ենք տեղանք այդ մարդկանց հետ, արդեն լրիվ այլ աշխատանք կատարում։ Այն պատկերացումները, որ ես ունեմ ընդհանրապես, էլի ընդհանուր զինված ուժերի բարեփոխումների, կառուցվածքի, մարտական պատրաստության եւ այլ մոդելի առումով, ինքը որոշակի այսպես կտրուկ հեղափոխական որոշակի փոփոխություններ է ենթադրում, ես այսօր տեսնում եմ, որ բանակում այդ ուղղությամբ քայլեր կան, բայց ցանկացած զինվորական, մի քիչ այսպես ռոմանտիկ ուզում ամեն ինչ արագ, այսպես փոթորիկներով անցնի, գիտեք, այն որ տարիներ շարունակ մեր զինված ուժերում, նույնիսկ ժամկետային մշտական, ասենք 2 տարվա ծառայողի հետ, մենք մարտական պատրաստության նոմինալ պրոցեսները շատ թերի են կարել, իներտ են կարել, ասենք, չգիտեմ, ծառայողներից շատերի մասով հետաքրքիր չլինի կամ նեղ մասնագիտական, ինչի իմ ասածը։ Շատ տղամարդիկ հիմա կդիտեն ու կհասկանան, կվերհիշեն իրենց ծառայությունը, թե երբ կոնկրետ բարել կա ժարգոնային, թե ինչպես էր անցնում ծառայությունը։ Հա, չօգտագործենք այդ բառը, այսինքն, տեսեք, այն որ մենք
օրինակ շատ քիչ էր մեր մոտ, բայց ինչ հիշում եմ, ասում եմ, որովհետև սա համակարգ խոսակցություն չի, այսպես եթե ցուցակագրեմ մարտական պատրաստության խնդիրները, այսպես շատ ավելի երկար կտևի։ Այն որ մենք քիչ ենք իրական քաղաքային պարապմունքներ անում, քիչ ենք հատկապես անցկացված պարապմունքների մեջ էլ գիշերայինը էլ ավելի քիչ է, որը որ նորմալ չէ, ժամանակից պատերազմ ավելի շատ գիշերային պարապմունք է։ Այն որ նույնիսկ մարտական հրաձգության եւ մարտական հրաձգությամբ զորավարժությունների ժամանակ մենք հաստացի կրակում էինք մեզ ոչ մի կերպ չպատասխանող եւ անշարժ փայտե թիրախի վրա 21-րդ դարում նոնսենս է, հասկանում եք, չէ, ուժբանը չթվարկեմ, այսպես կամ շատ երկար թվարկել, թե ինչ է ընդհանրապես ժամանակակից բանակի մարտական պատրաստությունը եւ ինչ էինք անում մենք, դա նոնսենս է, եւ դրանք բոլորը պետք է քիչ-քիչ փոխել։ Դեռ որ կրակում էինք ամբողջ ծառայության ընթացքում ընդամենը 9-ական պատրոն կամ չգիտեմ փամփուշ երբ գնում էինք օրինակ կրակային։ Երկրորդ ստուգողական վարժություն, այսպես չարաբաստիկ դասակի եւ վաշտի իրամանատար ու նա տարապալից հարցերից մեկն է, որովհետեւ մազերում դի լրացնեինք մենք դա հետո եւ այլ եւ այլ։ Չէ, ես շատ լավ գիտեմ դու ինչ ես ասում, այ դա կոմպլեքս է, դե դրան նայենք, ես ամեն ինչը չեմ ուզում թվարկել, դե դրան կոմպլեքս նայենք, մենք կհասկանանք, որ թե Երամսի հավաքների մասնակիցները, թե ընդհանրապես ժամկետային կամ պայմանագրային զինվորական ծառայության մեջ գտնված մարդիկ եւս պիտի անցնեն մի այնպիսի, այսպես մեծ տրանսֆորմացիոն փուլ, որ 3 ամսից իրենք իրենց չճանաչեն, 3 ամսից ասեն, որ ես ինչ հոգնեցուցիչ էր, վարքյան առաջ ուզում էինք քնեինք աչքերներս, բայց ինքը բացահայտի, բայց այ ինքը իրեն բացահայտի, թե ֆիզիկապես, թե հոգեպես, թե գաղափարապես, թե չգիտեմ զենքզինամթերքի տեսանկյունից եւ այլն եւ այլն։ Ես որ ընդունում եմ ձեր դիտարկը։ Պարոն Հովսեփյան, տեսեք, վստահաբար եթե գնացել եք եւ ուսումնասիրել եք օտարիկյա փորձերը, ասացիք, որ շվեցարականով է կահագին հետաքրքրված եղել, ինչպես է անցնում հավաքների ժամանակ շվեցարական բանակի հավաքներին կանչված զինվորի առօր։ Այ այդպես, ինչպես մենք խոսում էինք, իմի չարոտ շատ կարևոր բան ասեմ ձեզ, որ այդպիսի բանակներում որոշ պեսյունում ընդհանրապես չկա շարային պատրաստություն հասկացություն, ընդհանրապես, եւ ես համաձայն եմ, որ դուք չեն մեր բանակում։ Եվ եթե ինչ-որ մի տեղում էլ կա, ապա շատ քիչ ժամանակականակ է հատկացված այդ ժամանակին։ Ուրեմն մշտական լիարժեք գրեթե մարտական, այսպես բեռնվածքով, ինչպես մենք ասում ենք, չէ, Պոլնի Բայևոյ, այդ ռուսերեն բառն ենք, չէ, զորքերում օգտագործում, ուրեմն վասկեր, արշավներ, կրակայիններ, ֆիզոններ, տեղանքի կողմնորոշում, այսինքն իրական մարտավարական ուղագի, այո, մարտավարական ուղագի զինվորին ինչ է պետք, այս ամեն ինչը կողմնորոշում տեղանքում, չգիտեմ, այսպես առանց սննդի նույնիսկ 24 ժամ պետք է ինչ-որ հայթայթեի ուտի եւ այլ եւ այլ, այսինքն ամենա անհրաժեշտ բաները, որը որ ժամկետային զինվորին չափազանց կարեւոր է։ Հետո մի կարեւոր բան, մեր բանակում մենք չգիտես ինչի նորից սովետական նորմալությունից ելնելով քաղաքային վարժաձևերը եւ այլ եւ այլն, որ անցկացնում ենք, չգիտես ինչի ժամանակակից պրակտիկ հրաձգության մեթոդոլոգիան ընդհանրապես անտեսում ենք, բայց այսպես ինչ էլ եմ ասում, ինչ հիշեցի ասեցի, եթե այս հարցին կոմպլեքս անդրադառնանք, ասենք եթե գիտաժողով լինել, հիմա շատ երկար համակարգված կխոսեի այս ամեն ինչի մասին, պրակտիկ հրաձգությունը ինչ է ընդհանրում, կար դիստանցիաների վրա բոլոր զենքերից եւ այլ եւ այլն, մի խոսքով շատ բաներ կա, որ մենք այսպես պետք է հիմնարար փոխենք, միչև դրանք հիմնարար չփոխենք, 21-րդ տարի համապատասխան բանակ ստանալ չես կարող, իսկ երամսյա հավաքներն էլ այսօր մարդիկ պիտի տրամադրվեն, որ դա չափազանց կարևոր է, որովհետև ի վերջո թեկուզ եւ որոշակի հին մեթոդոլոգիայով, բայց զենք վերցնել, կրակել, ընդ որում դες ասեմ, որ այս հավաքների ընթացքում երանելի բան կա, որ ժամանակին ես նույնիսկ կուրսանտ էի սովորում էի 2001 թվականը ռազմական սակսիոնալ ռազմական համալսարանում, մենք ապակա սպաներս մենք այդ տվյալ զինատեսակների մարտապաշար չունեինք եւ չէինք կարագում, մենք դրանք տեսել էինք, ասենք այնքան, որ ուսումնական բաներով ճանգարային էքսպոնատ, հա, AGS-ը կլիներ, RPG-7-ը կլիներ, կամ չգիտեմ, ասենք ուրիշ տեսակի մեծ տրամաչափի գնդացիրները կլինեին, պրոբլեմ էր այդ ամեն ինչ օգտագործել, այլ չեմ ասում հրետանին, այսօր բանակը փառք աստծո իր բոլոր այսպես խնդիրներով հանդերձ, բանակ ունի հնարավորությունները, այսօր երամսի հավաքի մասնակիցին թույլ են տալիս այդ նշված զենք, այսինքն հիմնական համազորային սպառազինությունը մարտական փամփուշներով, մարտական արկերով, մարտական նռնակներով անցկացնել այդ պրոցեսը, դա ակին մեծ
փոփոխություն կարելի համարել եւ ուղղակի մարդիկ դա ժամանակը ճիշտ հետո իրանցից էլ է դա ասեմ իրանք էլ պիտի տրամադրվեն դրան ես այսպես ասեմ ես հենց տրամադրվածության մասին եմ ուզում խոսել վերջերս ֆրանսական օտարերկրյա լեգիոնի վերաբերյալ մի ֆիլմերի շարք դիտեցի թե ինչպես են օտարերկրյա լեգիոն հավաքագրում ֆրանսացիների ուղարկում այլ երկրներ ծառայության Եվ այնտեղ հստակ նշված էր, որ օտարերկրյա լեգիոնի այդ պարապմունքների ընթացքի 30%-ը ուղիղ, եթե չեմ սխալվում, տրված է գաղափարական աշխատանքի։ Այսինքն ժամանակի ուղիղ 30%-ը դա հոգեբանական գաղափարական աշխատանքն է։ Զինվորներին, օրինակ, ամբողջ ջոկով կանգնեցնում են ցեխի մեջ եւ ստիպում են 3 ժամանդաթար ասել, որ ես իմ ընկերոջը վիրավոր չեմ թողնի, ես իմ ընկերոջը վիրավոր չեմ թողնի, 3 ժամանդաթար, նույն ֆրազը։ Ընդ որում դա պետք է արվի կոմպլեքս, այսինքն տեսեք, դու ընդհանրապես Սա մի կոմպոնենտն են ընդհանրապես, այլ կոմպոնենտներ ևս։ Այդ ցեխի մեջ կանգնած վիճակը ինքը մի կոմից կոփում է քեզ ֆիզիկապես, մյուս կոմից հոգեբանորեն է կոփում, այս զգուշված պարապմունքներ են սրանք։ Այդ նույն բանը դու կարող ես անդադար կրկնել ընկերոջը շալակը վերցրած ու տանելու ընթացքում, այսինքն շալակած իրան տանում ես ու անդադար պիտի կրկնես, այո, սա եւ կոփում է քեզ եւ հոգեբանորեն տարամադրում է ամեն ինչին։ Համաձայն եմ։ Սա հոգե ինչու՞ մենք այդ հոգեբանական աշխատանքը չենք իրականացնում։ Տեսեք, եւ հոգեբանական եւ գաղափարական։ Մեր զորամասերում եղել են անկեղծ կլինենք, ես այդ գնահատականը կտամ որոշակիորեն իրավիճակին ծանոթ լինելով։ Տախտկալի համերգներ լինում են։ Տախտկալի հանդիպումներ, որոնք զինվորին ոչինչ չեն տալիս։ Բայց զինվորը չի հանդիպում գաղափարական, լավ գաղափարական հենք ունեցող մարդկանց պարբերաբար, ովքեր իր կողքին կկանգնեն, օրինակ, խրամատում, մի շապատվա կտրվածքով, օրինակ, պետական համալսարանի դասախոսներ կլինեն, ազատամարտիկներ կլինեն, որոնք լավ գաղափարական հենք ունեն, ովքեր պատմություններ ունեն պատմելու, ովքեր ունեն բացատրելու զինվորին եւ ոչ միայն զինվորին, այլ նաեւ մոբ ռեսուրսի ներկայացուցչին, թե ինչ ասել է ծառայություն, ինչ ասել է հայրենիք, որովհետեւ պարզագույն ճշմարտություն կա, չէ՞, զինվորին հարցնում ես, ասում ես, ինչու ես եկել ծառայության, ասում ես, որ մայրիկիս աչքերը թաց չմնան։ Սա պետության նկատմամբ վերաբերվում է ընդհանրապես շատ այսպես մաներ, պատճառներ, խնդիրներ կարելի է թվարկել եւ այլ եւ այլն, բայց ես կարծում եմ կա 2-3 հիմնարար պատճառ, թե ինչու ենք մենք այդ ամեն ինչը չենք նկատելի չի մեզ համար։ Ընդ որում դες ասեմ, ինչ որ դուք առանձին ասում եք, չէ՞, համասարանի դասախոսներ եւ այլն, ես ասեմ, որ ի պատիվ նույն համասարանի ակադեմիայի դասախոսներին, իմ դասախոսներին, իրենք մշտապես գնում էին զորքեր ու փորձում էին դա անել։ Բայց ասեք, իրանք ընդհանրը օգնող մարդիկ են, իրենք հիմնականը չեն։ Ես ես մի բան ասեմ, եթե ծառայեք, շատ լավ գիտեք, ծեր մեջ հիմնականում տպավորվում են 3-4 հրամանատար։ Վաշտի հրամանատար, գումարտակի գնդի, մաքսիմում իրանց տեղակալները, որովհետև դուք իրանց հետ եք շփվում։ Ընդ որում առաջինը Վաշտի ու գումարտակի հրամանատարն է։ Ուժեղ տղա եղավ, գաղափարական տղա եղավ, մասնագետորեն տիրապետեց, իր հետ մեռնելու կգնաս։ Չեղավ այդպեսին, արդեն կոմոդ սա խախտվում է, չէ՞, բնականաբար։ Իսկ ինչ անել, որ այդ ոսկե կորիզը սպայական լինի շատ լավը։ Դե սկսել կրթությունից առնվով։ Վերջ, առաջինը։ Բայց կրթությունը զուտ, այսպես ինքը կտրված միջավայր չի, որ դու ամբողջ աշխարհից մարդուն կտրես, ուղղակի նստես զոմբիի նման լավ կրթես ու ուղարկես լավ հրամանատարի։ Չէ, լավ հրամանատարական կազմը, որը ընդ որում լեյտենանտի ուսադիրները ստանալուց հետո ձևավորվում է 5-ից 10 տարվա ընթացքում, ասես ինքը դեռ լեյտենանտ ժամանակ կլինի լավ սպաճի, չէ՞, կայանում է, ասես հաստում է գումարտակի հրամանատար ուղարկի մոտապես, դու դառնում ես լավ պրոֆեսիոնալ զինվորական։ Այ երբ որ պրոֆեսիոնալ զինվորականին պետությունը գրավիչ հրապուրիչ պայմաններով կստիպի, որ ինքը կրթված լինելով ձգտի մնալ բանակում, իսկ մեր մոտ ինչ չէ տեղի ունենում, եկե կանկեղ խոսենք, էլի, այս մասին հազար անգամ ասել ենք, խոսել ենք, պատմել ենք եւ այլն։ Բանակից դժբախտաբար վատ իմաստով զտվում էին ամենագրագետները, ամենակրթվածները կամ իրենց վրա աշխատող մարդիկ, իրանց մեծ մասը, իրանց շատ փոքր մասը ֆանատիկորեն մնում էր բանակում, բայց իրանց մեծ մասն ինչ էր անում։ 30-35-ից հետո ասում եմ, կյանքում քան որ լիք անարդարություններ կան, ես միջավայրում բանակում, ես չեմ աճելու, աճում եմ մի ուրիշը, առաջ է գնում, որտեվ կադրային քաղաքականությունը սխալ է, դրած արժանապարկով չի գնում առաջ, պլյուս դրան այս միջավայրը մտնոլորտը ընդհանրապես ինքը միտք չի ենթադրում, այսինքն մտածող մարդը ինքը չի խելախուսվում։ Դրա համար գաղութի մտածելակերպ է ձևավորվում, էլի պարզապես փակ տարածք, որտեղ շատ տղամարդ է հավաքված։ Ապրեք։ Այս բոլոր խնդիրները, որոնք նախ եւ առաջ գալիս են, կրթությունից հետո գալիս են հրապուրիչ
գրավչությունից, որը ֆինանսական է, նաև, գիտեք, ինքնին ֆինանսական կարևոր բաղադրիչ, սիմվոլական, որպես մասնակցություն, թե ինքը շատ լավ վճարվի, պետությունը կարող է թույլ տալ իրեն զտել, չէ՞, լավերին պահել, վատերին դուրս տալ, ոչ թե հակառակը տեղի ունենար։ Արդյունքում ստացվում է ինչ, արդյունքում ստացվում է, որ մենք միջին օղակում ունենում ենք որակի անկում, բավականին լուրջ որակի անկում, բացի դրանից, մնացողները դառնում են մի տեսակ գազազածներ, այդ նույնիսկ իրենք լավն են, ագրեսիվ են դառնում, որտեղ իրենք մշտապես պայքարում են վերադաս խնդիրների հետ, այդ կոռուպցիայի պրոբլեմի հետ, անարտարության, կադրային վատքաղականության, սխալ որոշումների, չգիտեմ, չեն հավատում օրինական լուծումներին, տեսել եք, չէ՞, ասենք սպաների, լավ սպաների մեծամասնությունը ինչ էր անում, զինվորին թույլ էր տալի ոստիկանությունը տանել, թե ինքն էր պատժում։ Աշխատել ինքը չէ պատժել, ինչի, որովհետև ինքը չի հավատում այդ պրոցեսին, չէ, մի կոմից զինվորը չի հավատում, մի կոմից սպան չի հավատում, այս գլոբալ անվստահություն, գլոբալ պրոբլեմները բերում են այս խաթարված արժեհամակարգին, այս սա իր հերթին չէր կարող այսպես աննկատ կորել գնալ։ Ես ես ասեմ, որ 2020 թվականին պատերազմի դրությամբ մենք միջին և ցածր սպայակազմի թիվ չասեմ հիմա, որովհետև տարբեր զորամասերում տարբեր թվեր են եղել, լուրջ թվի վականսիա ենք ունեցել։ Իսկ դա հենց այնպես չէր կարող անհայտ կորել։ Գումարտակի գնդի հաստիկացուցակով նախատեսված սպայական կազմի լուրջ տոկոսը բացակայել է։ Իսկ սով, այսինքն սպանում։ Այո, ինչի, որովհետև գիրավիչ չէր։ Ինչից են ծնվել երամսյա դասընթացներ սպաների համար եմ ասում։ Միամյա դասընթացներ բարձրակում կրթությունը, միամյա դասընթացներ ներողություն, միամյա չի, միամյա։ Սպայա բարձրագույնից հետո ինչից է ծնվել պատիվ ունեմ ծրագիրը, ինչից է ծնվել։ Սպայական մասնագիտության չդիմելու, Վազգեն Սարգսյան չընդունվելու, համազորային համասարաններ չընդունվելու, Ռուսաստան, Հունաստան, դու գիտեք մենք քանի կուրսանտ էինք ուղարկում Հունաստան սովորելու, ասենք 96-97 թվին։ Քանի մոտավորապես 40-ից 60 կուրսանտ էր գնում սովորելու։ Իսկ հիմա 3 շտխուր չմարտություն է։ Իհարկե տխուր։ Իսկ այստեղ մի քիչ ավելի ապա հարցս ձևակերպեմ այլ կերպ, այստեղ հստակ մրցակցությունը չէ ռուսական դիպլոմացիայի եւ ՆԱՏՕ-ի դիպլոմացիայի։ Մենք երբեք դժբախտաբար այսիմ թվարկած խնդրումների պատճառով անարտարություններ ու այլ ուրիշ խնդրումներ եւ նաեւ գլոբալ ուրիշ խնդրումներ կան, նաեւ ամենակարևորը մեր ազգի արժեհամակարգին, մեր ազգի, այսպես ասենք, հոգեկերտվածքին ոչ այսպես ճիշտ արժեհամակարգի համընկնող խորհրդային ռազմագիտական դպրոցի ներդրումը, արհեստական ներդրումը մեր մեջ, երբեք էլ ձեր ասած արևմտյան կրթություն ստացած սպաներին շանս չի տվել հավասարաչափ աճել խորհրդային դպրոցի սպաների հետ։ Հիմա տեսեք, ես ասացի, Հունաստան ավարտել են այսքան մարդիկ, չէ՞, տարեկան։ Տեսեք, Հունաստան ավարտած փայլուն զինվորականներ կան, փայլուն ֆանտաստիկ մասնագետներ, որոնք հետո ակադեմիաները նույնիսկ մարդկա, օրինակ, Ռուսաստան է գնացել շարունակել, մարդկա արևմուտքում է գնացել իր ակադեմիան շարունակել, բազային ստացել է Հունաստանում, բավականին լավ կրթական համակարգում, հետո գնացել, ասենք, Միացյալ Նահանգներ կամ Թագավորական ակադեմիան Բրիտանիայի, նաև բարձրագույն զինվորականն է ստացել։ Բայց տեսեք, քանի զորահրամանատար կա այդ արևմտյան դպրոցից մեր բանակում։ Զրո։ Զրո։ Որտեվ այստեղ քաղաքական խնդիր եւս կա, դիվանագիտական խնդիր եւս կա, պրագմատական խնդիր եւս կա, բայց այս մարդկանց բացակայությունը ինքը նախ ինչ որ process-ների արդյունք է, կոնկրետ process-ների արդյունք է, ընդ որում մենք ունենք շատ հետարքիր օրինակներ, երբ որ նույն ընտանիքում եղբայրներ կան ռուսական եւ նատոյական դպրոցի, ռուսական դպրոցի եսպես կրողը ավելի առաջ է գնացել, քան նատոյական դպրոցին։ Ինչպես չի, չէ՞, որ ասենք ընդ որում։ Դուք չեք կարող ասել, ես հստակ ասում եմ։ Դա նաև ունի աշխարհակաղակական հստակ ենթատեքստ, որովհետև այն թիվ ՆԱՏՕ ուղարկված զինվորները, որոնք գնում էին օրինակ Հունաստանում ծառայելու, դրա տասնապատիկ ավել Ռուսաստանը միշտ ուզում էր ռուսական դպրոցներում ծառայելու։ Նրանք, որոնք ցավոք սա ցավոք եմ արձանագրում, ես եւս ճանաչում եմ նման մարդկանց, նրանք, որոնք վերադառնում էին Ռուսաստանից, Ռուսաստանում սովորելուց հետո, չունեին նման ոգևորություն, ինչ ՆԱՏՕ-ական դպրոց ավարտածները։ ՆԱՏՕ-ականները վերադառնում են, կարծես, ավելի մոտիվացված,
aveli պատրաստված, aveli պատրաստական, ինչն ամենահետաքրքիրը, միջդեպ Ռուսաստանից վերադարձածները aveli նվազ են կարծես պատկերացնում, որ այս բանական անհրաժեշտությունը առհասարակ ունի զարգանալու։ Արդյոք այստեղ ևս միտումներ են ունեցել, եւ արդյոք մեզ պարզապես արգելել են ՆԱՏՕ-ական դպրոցով որևէ վերապատրաստում ունենալ մեծ քանակությամբ, որտեղ Ադրբեջանում բախվեցին, չէ՞, վերջի վերջո ռուսական եւ ՆԱՏՕ-ական դպրոցը։ Այո։ Եվ ի վերջովով հաղթեց ՆԱՏՕ-ական դպրոցը։ Հիմա ռուսական դպրոցը հստակ ճնշված բաժին գտնվում է։ Որոնց ես ասեմ, որ ադրբեջանական բանակում դերոնսով նաև հետաքրքիր մի բան, մենք ընդհանուր ադրբեջանական բանակն ենք վերցնում, բայց իրենց զորատեսակների մեջ էլ կա այդ տարբերությունը։ Զորատեսակ, զորատեսակ իրենք տարբեր էին։ Ուրեմն տեսեք, վեստերնիզացված զորատես, ավելի վեստերնիզացված զորատեսակները ի վերջո հաղթեցին ադրբեջանական բանակի ներսի կռվում, և նաև պատերազմում ավելի մեծ դեր խաղացին։ Այսինքն ակնհայտ է, որ ես հիմա պատերազմի մանրակրկիտ նայում եմ 44-օրյա, ակնհայտ է, որ գոնե հոկտեմբերի 10-ից հետո ադրբեջանական համազորային զորամիավորումները, ստորաբաժանումները այդքան լուրջ խնդիր չեն կարողացել լուծել, այսինքն տապալել են հիմնական գործողությունը, նաև այդ պատճառով փոխվել է Սադիկովը եւ այլն եւ այլն։ Եվ հետո հիմնական դերակատարը դարձել է հատուկ գործողությունների հրամանատարությունը, Միրզաևի հրամանատարությամբ, որը ադրբեջանական ամենավեստերնիզացված զորատեսակն էր, որտեղ յուրաքանչյուր 10 զինվորականից 8-ը անցել էր ՆԱՏՕ-ական դպրոց։ Եվ այդ զորատեսակի վրա խնդիրը դրվեց վերջնական խնդիրը լուծելու, պլյուս սրան գումարեք գերշեշտի զինատեսակներ, ԱԹՍ-ներ, հեռահարմիջոցներ եւ այլն, որոնք հիմնականում Իսրայելից էին բերված եւ մասնագետներ պատրաստված էին Իսրայելում։ Հիմա մենք եթե հնարավորություն ունենալու ենք, կարծում եմ արևմտյան մոդելները գոներ առելու, լավ գոնե չուղարկելու է, այլ ուղարկածներին, ովքեր լավ հենք ունեն, այնտեղից լավ բազա են բերել։ Ես կարծում եմ, մենք այսօր պիտի անպայման մեր լավ զինվորականներին, միջելոց այնպես չէ, որ ռուսական դպրոցում դպրոցից վերադարձածները բոլորը վատ կադրեր են եղել։ Չէ, ռուսական դպրոցել կան շատ գրագետ խելացի տղաներ, ընդ որում ես ասեմ, ամենագրագետները նաև ռուսական դպրոցից եկած, իրանք միևնույնն է ավելի շատ էին out լինում, այսինքն ավելի շատ էին դուրս մնում process-ներից։ Հա, լավերը միշտ դուրս են։ Այո, լավերի զտումը լինի Ռուսաստանում սովորած, լինի Վազգեն Սարգսյանում ավարտած, թե Արևմուտքում, իրանք ավելի շուտ էին այսպես դուրս մնում process-ներից։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ մի հատ պիտի կատարենք կադրային բազայի, ինչպես ասում են, այսպես մի հատ վերաթարմացում։ Այս մասնագետների շատերը ձեզ ասեմ, որ իմ նման, ասենք, դեռ երիտասարդ սպաներ բանակից դուրս են այսօր, այսինքն 30-ից 45 տարեկան զինվորականներ, ուղղակի ինչ-ինչ հանգամանքների պատճառով դրսում են, բայց երկրում են կամ, չգիտեմ, արտասահման են, բայց սիրով գրադառնան նորից ծառայության, կստանձնեն ինչ-որ լուրջ պարտականություններ։ Ես կարծում եմ, մենք մեզ այս կադրային բազան պիտի թարմացնենք անպայման, և իհարկե թե կրթության մեջ, որը ես այսօր արդեն տեսնում եմ եւ բավականին ուրախալի եմ, համար process-ներ կան կոնկրետ Վազգեն Սարգսյանում, ավիացիոն համալսարանում տեսնում եմ, եւ մարտական պատրաստության մեջ հնարավորինս ժամանակակից մեթոդոլոգիայի, որը ավելի շատ բնականաբար արևմտյան է, ժամանակակից մեթոդոլոգիայի, ձևաչափերի, լուծումների, զորավարժությունների ձևերի, այսպես որոշումների կայացման, սպաներին ավելի ազատ որոշում կայացնելու հնարավորությունների, սա ընդհանուր, ընդ որում գիտեք ամենատարքիրը, որ այս ամեն ինչ է, որ մենք անվանում ենք արևմտյան, չէ՞, ավելի շատ, ախր այդ ամեն ինչ է իր ներքին բնույթով հայկական է, մեր տեսակը հայի տեսակը, որը ավելի շատ ինչի վրա է հիմնված, մենք որպես ազգ մեկս մյուսիս նկատմամբ ինչ-որ տենց ասիական տոտալ վերահսկողությամբ ենք մեկս մյուսը հարաբերվում, թե վստահելով, մենք սիրում ենք վստահելը, աչքերով տեսնել, խոսել, վստահել, դա մեր ազգային հատկանիշներից է։ Ես շատերը կարարկեին եւ կվիճեին ձեզ այդ թեմայով, բայց լավ։ Չէ, ինչ էլ իշքան լարարկեն ու վիճեն, մեր ազգին ավելի մոտիկ է պատմականորեն ենթակային վստահելը, ենթակային վստահելը, մեր ենթական, մեր հայ զինվորը, ինչպես ասել եմ, անաշխարհային բարձ զինվորն է, ինչու, որովհետեւ ինքը միշտ պատրաստ է իմպրովիզացիա անելու, ինքը միշտ կարա սեփական լուծումներ ունենա, բայց պետք է ինքը որ հրամանատարը իր հետ է, ինչ է վստահել լինի, չէ՞։ Ես ասել եմ, հայ զինվորը եթե իր հրամանատարին վստահեց, աշխարհնա ուժեղ զինվորն է դառնում, եթե չվստահեց, աշխարհնա վատ զինվորն է դառնում։ Դες այրահեղություններն են, որոնք մեզ բնորոշ են միշտ ինքնության մաս են մեր։ Իսկ եթե լավ վստահես, կրթես, վստահես իրեն, ինքը հրաշներ կգործի։ Ամբողջությամբ համաձայն եմ, բայց կրկին ու կրկին կարծում եմ, որ մոբիլիզացիոն ռեսուրսի ներգրավման մասով մենք ունենք, վստահ եմ, որ կհամաձայնեք,
Vida Zekman Bats, Minch Oras Savok Sarti, Terekatva Cantiduit Human, Kazma Kirpelu, Parlis Mekan, informațional, de volum, te hanrain informațional, vor fi pe deșuri la Zekvit, te anzamp, pa este zulain inch pe se ira Zekfum, stehka. Hantinești, vor opri luțe în chiarche. Nici când ghidem, sranți mi care ne-au sărat și care vor zinca mi s-ar ati gordi în genii set hosumei, în teh ca naef, tavaina s-ne luhantir. Tehnologia ne-și ne-și luhantir. Concret, tavaina s-man, tehnologia ne-i bața ca eu sunt ca, vor mengtar ne-l bața în tore, ptisa arac și tcăvi, incipes în tana peset bazan havakel, incipes Martun anzamp ira zekel ev patasxan stanal vor ink ira zekvats e hamarvum estegh ka naev vor ins drakan voroshagi khntiner asikn ashghatenk pti anenk bolor ogakner unen ashghatelu teg estegh bes ta chi nishanakum vor meng en inchor banakni ima anume pti dranits andatar dzhgoenk che yekik bolorov havakvenk ashghatenk bats protsesa pti gna duk et protses testumek vortev shatere asumen chka glkharosh tavi pet chkan barepokhuner meng dran chenk testum Աշխատանք չի կատարվում, ձեր դիտարկմամբ, օբյեկտիվ դիտարկմամբ, ես ներսում չեմ, ես ամեն ինչ դիտարկմամբ Եվ որոշակիորեն ամփոփելով կրկին կուզենայի որ տեղեկատվական կոմպոնենտին առադառնանք ինչու որտեվ մեր զրույցը այսօր սկսվեց թե ինչու են շատ մեր հայրենակիցներ քաղաքացիներ դժգոհում առհասարակ այս ԵՌԱՄՍ-ի հավաքներից որովհետև իրականում չկա պատկերացում թե ինչ է իրենից ներկայացնում ԵՌԱՄՍ-ի հավաքը շատերը պարզապես չեն պատկերացնում ինչով են իրենք զբաղվելու ինչ պարտականություններ ունեն ինչ իրավունքներ ունեն արդյոք իրենք բարձրանալու են սահմանապահ զինվորի հետ սահման պահելու, որովհետև շատ դեպքերում շատերը չեն ցանկանում, բայց մարդիկ, ովքեր գնում են ծառայությունը իրականացնում սահմանին, այդ զինվորների հետ շփվելուց հետո բացարձակապես այլ մարդ են վերադառնում. Իրենք հասկանում են, որ սա կարևոր նշանակություն ունի, որովհետև մի բան է, որ 35 տարեկան կայացած մասնագետը գնում է 18 տարեկանի կողքին կանգնում է, տեսնում է, թե ինչպես են աչքերը փայլում, ու սկսում է ամաչել իր չարացի համար. Եվ սա ոգևորում է իրեն։ Մի բան է, երբ որ այդ մարդիկ պարզապես տեղյակ չեն լինում, թե ինչ է պետք անել։ Ինչն է պետք արտադրել։ Համաձայն եմ, իրազեկված ֆիլմեր, գուցե, չգիտեմ, հոլովակներ, գուցե հաղորդումներ, որոնք կապված կլինեն հենց ընթացքի հետ։ Ինչ է պետք անել, որ մարդիկ հասկանան, թե ուր են իրենց տանում։ Ինչ որ ասում եք, դրանք իմ կարծիքով կարելի է անել, բայց դրանք բավարար, բայց ոչ ամբողջական է։ Ես կարծում եմ իրազեկման աշխատանքները նաև ծրագրական ինքնակառավարման մարմինների հետ միասին, զորամասերը, զինկոմիսարիատները, այսինքն զինվորականությունը, պատասխանատու գերատեսչությունը պիտի ավելի ակտիվ լինի, համաձայն եմ ձեր հետ։ Դարպես 21-րդ տարում այդ առումով բաց լինելը ու ինտերակտիվ լինելը, մշտական կապի մեջ լինելը, էլի քո շահառուի հետ, չափազանց կարևոր երևույթ է։ Բարոյսան անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք մեր տաղավար, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Հայաստանի գնդապետ Արծուն Հովհաննիսյանին, մնացեք մեզ հետ, շարունակում ենք։